Ընկերս, այս նակը բոցի համար դրել ես, թե քշում ես։ Չէ, ախպեր, իրոք քշում եմ։ Կարող է մի հատ գարաժ մոլ իջնենք։ Давай, նստի ախպերս։ Conquérir la terre. Conquérir, conquérir la terre. La réussite, la connaissance, c'est ce qui anime Coïncidence. Դու էլ գեշ քշում ես, ինձնից բեթար ես քշում, ընկեր։ Pour conquérir la terre, rassembler les légions. Բարև բոլորին, դուք գտնվում եք Զվանոկ ալիքում։ Այսօր նկարում ենք տաքսիի արդեն 4-րդ մասը, որովհետև անցած վիդեոյի տակ ես ասել 2500-ից 3000 լայք, դուք ընդամենը մի օրում այդ 3000 լայքը սպանել եք։ Այսօր նկարում ենք ամենաարագ տաքսի վիդեոն, այսինքն այս ավտոն որպես տաքսի Հայաստանում լինելու է ամենաարագը։ Տաքսու տակ ավելի արագ ավտո ես չգիտեմ որ քշել են։ Tesla Model S Plaid, ով հասկանում է, հասկանում է, թե ես ինչ ավտո է։ Ճիշտ է, ինքն ֆորմատի ավտո չի, որով մենք միշտ նկարել ենք, այսինքն բենզինային շարժիչ չունի, ձեն չունի եւ այլն, բայց ինքը կարա ավելի ուժեղ էմոցիաներ մարդկանց պարգևի։ Նախօրոք հիշացնեմ, որ անպայման դնում ես լայք, այս վիդեոյի տակ հավաքում ենք 2000, 2500-ից ավելի լայք, էլի նույն թիվն եմ ասում։ Ու հիշացնեմ, որ մեր ալիքին ամեն մի բաժանորդագրությունը 50 դրամ է մեր կողմից օգնություն մանկատներին։ Այսինքն, եթե այս վիդեոյից գալիս է 1000 բաժանորդ ալիքին, մենք 50,000 դրամ մեր կողմից տալիս ենք օգնություն մանկատներին։ Ասեմ, որ ուզում եմ Instagram story անեմ, մեկ էլ TikTok-ում վիդեո գցեմ, որ ինչ որ միտեղ կանգնած եմ, մեքենան ստեղ է, մի խոսքով եթե մոտեցաք ես ինչ ժամանակահատվածում, որ մեր բաժանորդներից է մարդիկ լինեն, ում որ տանելու ենք, այսինքն հետաքրքիր կլինի, որ հենց մեր բաժանորդը լինի, իրար հետ արդեն խոսակցություն լրիվ ուրիշ ձև կլինի, քան անծանոթ մարդու հետ։ Նստում ենք այս հրաշք մեքենան ու գնում ենք տաքսավա տանելու։ Տենանք, նստեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ուր են գնում։ Փակ շուկա։ Շատ եք վռազում։ Աշխատանքի եմ։ Ձեր ամրագոտին։ Կներեք, էսի հանեմ։ Տաքսիների մեջ ընդհանրապես միշտ դեմն եք նստում, հա։ Արագ։ Տաքսի եք քշել։ Միշտ։ Չէ, դե վախտալու եմ, որ քշում եմ, էլի։ Արագ քշելուց վախենում եք, թե չէ։ Ոչ, իհարկե։ Չէ։ Շատ լավ, հա։ Կարևոր դուք չտուգանվեք։ Չենք տուգանվի։ Ձեռ է տալիս սենց տաքսի քշել։ Դե այնքանով է ձեռ տալի, որ այս մեքենան բենզին չեմ լցում։ Այդքանով որ ձեռ է տալի։ Ուզում եմ գրանցվեմ բանով, ծրագրով Yandex քշեմ այս մեքենայով։ Ինչ կարծիքի, ինչ բանի տակ գնա այս մեքենան, բիզնես, ստարտ, էկոնոմ։ Իսկ բիզնեսից ավել չկա։ Բիզնես պլյուս։ Բիզնես պլյուս ինձ թվում է։ Մի խոսքով շատ չեք շտապում, կարանք, բայց հավեսի համար արագ գնանք։ Okay։ Ինչ լավ, էս ինչ լավ նստեցիք դուք, երդվում եմ։ Ուրիշ մարդներ հիմա չէ, դանդաղ գնացեք, ուշանում եմ, բայց դանդաղ գնացեք, բան։ Իսկ ինչով եք զբաղվում ընդհանրապես։ Ընդհանրապես երաժիշտ եմ, համ երգում եմ, համ երաժիշտ եմ, երգեր եմ գրում։ Օ, թույն։ Կա ձեր երգերը ինչ որ միտեղ։ Այ իհարկե, YouTube-ում ամենտեղ կա, ամեն պլատֆորմա։ Ոնց է ձեր անունը։ Լուսի։ Հաճելի է շատ, Արսեն։ Շատ հաճելի է։ Նմանապես։ Խոսքով երգչուհի եք։ Թույն։ Փորձում եմ հայտնի դառնալ։ Փորձում եք հայտնի դառնալ։ Ինձ թվում է կդառնաք այս տաքսից հետո։ Կամ է Գագիկ Շամլյանի հետ։ Չէ, okay, հանգիստ նստեք։ Իսկ համացանցի բանի, ինչ բլոգինգի ինչ եք հետևում եք այդպես բաների։ Բլոգինգի։ Դե եթե ուզում եք նորостիկ հայտնի դառնաք երգով բանով, ինձ թվում է ամենաճիշտը որ դուք ինչ որ մի հատ տենց մի հատ մի տեղով առաջ գնաք, ինձ թվում է հեշտ կլինի այդ դեպքում արդեն ձեր գործը։ Դե ունեմ ընկերներ, որ բլոգ բան նկարում են։ Բայց դե որ մտածեմ տենց ռեկլամ պետք է լինի, չէ, որ ինչ որ Պարտադիր չի, կարագ ձեզանով պրոստը այնքան անեք, որ ձեզ ուրիշի գովազդը կյանքում պետք չգա։ Դե որ նո երգեր ունեմ, ստուդիա չունեմ, որ երգես։ Հա, հա։ Ինքս Դե արդեն ֆինանսական է։ Կարա լինի։ Կամ տեղը հարմար լինի, բան։ Ստուդիա որ լինում է, նստում իմ երգերը անում եմ, հիմնականում ով լսել է։ Երևանից եք ես դուք։ Տարբերվում է։ Չէ, Արցախից։ Արցախից։ Իսկ հայկական YouTube բան տես բաներ նայում եք։ Փոքր վաղ նայում էի։ Փոքր վաղ։ Փոքր, հա, փոքր վաղ։ TikTok, Instagram, Reels տես բաներ կակ, տես բաներ։ Հեչ տես հանդիպալ է, սկի տաքսի էկոնոմ, Mercedes CLS կամ BMW բան։ Երևի։ Չգիտեմ, տեսել եմ վիդեոներ, որ ինչ որ challenge-ի տիպի բան են անում։ Ես ձեզ ծանոթ չէի։ Չէ։ Չէ։ Շատ բարի։ Հայտնի եք։ Հայտնի։ Չէ։ Սովորական զուտ հայտնի տաքսիստ եմ, քաղաքում շատ եմ տաքսի քշում, ճանաչում եմ։ Իմ էս մեքենայի վատը դա որ ձեն չունի, բայց սս բաներ, հա։ Բայց ձենն էլ է կարևոր։ Նայած։ Ձենը կարևոր հանգամանք է ձեր համար։ Ընդհանրապես հա ատմոսֆերա է ստեղծում ձենը, բայց էսի ավելի հետաքրքիր է թվում է։ Իսկ վարորդական վկայական ունեք, դուք քշում եք։ Ունեմ ավտո, բայց չեմ քշում։ Ունեք, չեք քշում։ Հա, չունեմ վարորդական։ Բախի չեք քշում։ Առանց դերևի քշում։ Առանց վարորդական։ Այնց ոնց ես հիմա։ Դե, չգիտեմ։ Չեմ փորձել։ Փորձ։ Ես էլ սկզբից չէի փորձել, հիմա փորձում եմ, ստացվում է։ Նորմալ է քշելը իմ, թե զգացում եմ, որ չունեմ վարորդական։ Չէ, դի կապ չունի ինձ թվում է։ Նա տենում եք, որ կապ չունի, նես որ դուք եք արագ հանգիստ։ Քշելը երաժշտություն չեք լսում։ Լսում եմ։ Բախի չեք լսում։ Քանի որ տաքսիի տակ եմ հիմա, ասենց հանգիստ վիճակ է։ Ձեր համար օքեյ է, որ տաքսիստը սենց է քշում։ Իսկ երբեմն կա տաքսիստ, որ տենց չի քշում։ Ես իմ, ճիշտ է որ ասեմ, միշտ ես եմ քշել, տենց շատ չեմ նստել։ Օքեյ է։ Լավ։ Շատ զարմանալի մարդ եք դուք, սենց խորիմաստ մարդ եք։ Բայց ես էլ եմ տենց քշում, դարձ է։ Բա ասում եք չեմ քշում։ Էդ է խնդիրը, որ ասում եք չեմ քշում։ Չէ։ Բա որտեղ եք քշում։ Չէ։ Նո, որ քշում էի, Արցախում էի քշում, Հա, սենց հա։ ամեն տեղ չեն կանգնեցնում էլ։ Բայց այդտեղ կանգնեցնում են։ Դե որ Ղարաբաղի համարներ են տենում, հա։ Ուրիշ համարներ ունեմ, կարամ տալ։ Անսովոր չի ձեր համար սենց ղեկը մեքենայի վրա։ Ինքը ոնց որ բան PlayStation-ի ջոյստիկ լինի։ Ձեն չկար, հա։ Չէ, անսովոր չի։ Նես ես մեքենաներ սիրում եմ։ Տենց մի քիչ հետաքրքրվում եմ բան։ Էս գիտեք ինչ մեքենա է։ Հա։ Ինչ մեքենա է։ Տեսլա։ Տեսլան, այդ Հա, հարցի մի կողմն է։ շարունակությունը չեմ կարող ասել, որովհետև Էս սենց ասած Տեսլայի ամենաարագ վերսիան է, որ вообще ստեղծվել է։ Ոստը։ Իսկ նորա։ Ինքը։ Հա։ Հա։ Երևանում սենց կա շատ։ Բայց ինձ թվում է չէ, մենակ են սովորական։ Սովորականներից շատ են, սենց քիչ է, բայց կա։ Եթե սենց մեքենա ուզում եք, մի հատ էլ ունենք վաճառքի։ Տվել, առել։ Ինչքան ենք առել։ Դե արտադիր է, կին ասել։ Դե տաքսի քշում։ Նե, Մի տեսակ։ զարմանալ է որ տաքսի համար սենց մեքենա է, սրա սպիտակը կա վաճառքի։ Ինչքան Գինը պայմանագրային է։ դժվար գնեմ։ Շատ դժվար։ Ինչ մեքենա է ձերը։ Camry։ Camry, որ 40։ Ութ Հա, 40։ Լավ մեքենա է։ Հիբրիդ է ինքը։ Չմահացող մեքենա է։ Էդ էլ կարանք տաքսու տակ քշենք։ Չէ, բայց որ հիբրիդ է, մի քիչ տենց շատ չմահացող է։ Հիբրիդը լավ չի։ Չէ, շուտ է փչանում։ Իրա մոտորչիկները որ կա էլեկտρο։ Դե էս էլ լրիվ է էլեկտրո։ Հա, բայց ինքը լինում է որ սկսում է խառնել ալիքները, սա խառնում է իրար։ Կարող է մի հատը փչանա, հետո տասը։ Երեք Ռոսիայից փակ շուկա ընդհանրապես ինչքան է Яндексով բռնում։ Դե նայած, Հասկանանք որտեղ կարելի է կանգնել։ Մեր պայեստկեն 6000 դրամ է կազմում։ Պարկինգ։ Վճարով։ Վճարով եք, դե 6000 դրամ փող եք տալիս պարկինգի գումարը կտամ։ Էսա դուս եմ գալի։ Հա, ստեղ տանում, всё։ Դրա համար եմ ասում, մի նեղ օտա չարժի կա։ Ապրես, սա տանում։ Վերջ, 6000։ Դոլարով կվճարեմ։ Իրոք անկեղծ ոչ բան պետք չի։ Իմ տաքսի քշելը մի քիչ ուրիշ պահ է, իսկ թվում է դուք հետագայում կիմանաք ինչ պահ է։ Ձեզ ամենալավն ու բարին։ Հաջողություն, անպայման, անպայման։ Մերսի շատ։ Խնդրեմ, հաջողություն։ Տեսություն։ Երեքչուն բերեցինք, տեղ հասցրինք։ Ինձ թվում է ինքը հետագայում անպայման իմանալու է, թե խի էս պահեստկան անվճար։ Հելնենք ստեից գնանք էլի պարկինգ ճարենք։ Է, ասում եմ պարկինգ։ Հելնենք ստեից գնանք էլի պասաժիր ճարենք։ Ժողովուրդ, տնենց տեղ եմ կանգնել, որ անցուդարձը շատ է, աչքերն խփած վրեն, սա հելնելու եմ, դաժե մարդկանց առաջարկեմ։ Ստացվեց, ստացվեց։ Հու, տենանք ինչ կստացվի։ Դες կարեներ պետք։ Այո։ Տոնավաճառի մոտ։ Հա։ Իսկ բան TikTok-ի վիդեոյով եք եկել, թե Instagram-ի story-ով։ Չէ, լրիվ պատահական։ Պատահական։ Բայց կարող է կոնդիցիոներ միացնենք։ Շուկա։ Նախօրոք հարցն եմ, արագությունից վախենում եք։ Չէ, սիրում եմ ադրենալին։ Շատ լավ։ Տաքսու տակ ցենց ավտոներ քիչ էիք հանդիպել։ Չէ, Կոմֆորտ Պլյուսում շատ կա։ Բայց Սրանից։ Չէ, սրանից չէ։ Ցենց զարմացա, ասում էի թարգ է, ել չանեի։ Չէ, սրանից չէ, բայց Տեսլա լիքը։ Դե հա, Տեսլա սովորական Հա։ երրորդ մոդել կա լիքը։ Այո։ Ոնց էս փոքր տեղերը չէ փոխում, արագ տենց արագ քշում եք։ Ես արագ չեմ քշում։ Դրիֆտ անող եք։ Դրիֆտ։ Նայած ինչ ավտո է։ Որտեղ պրոստը կշռում չի կարելի կառավարի այդ արագությունը, ես թվում է։ Դե արդեն պարապելու ու սովորելու վրա է։ Փորձ, ստաժ։ Քանի տարվա ստաժ ունեք։ Մի երկու։ Էդի ստաժ չի։ Բայց ստաժս լավ ավտոներով ա եղել, դրա համար եմ սովորել։ Հա։ Պարզ։ Կոմֆորտ Պլյուսի տակ այս ավտոներն են։ Հա։ Էլեկտրոններով էլ է սրանցից գալի, մեկ էլ են սպիտակունի մի տեսակ դինում է դեմը 3 թվով։ BYD։ Հա։ 3 տարով երևի, հա։ ՀԿԲ է գրուչը։ Աշե ռուլն էլ ա, չէ, բան տարօրինակ իրա։ Հա, կիսը։ Ջոսիկա։ Քիչ վթարի ենթարկվել եք։ Թու թու թու, Աստված չանի։ Ավտո քշում եք դուք, թե չէ։ Այո։ Հա։ Բանալիներն եք ման գալի ոնց որ ավտո։ Չէ։ Ես այն օդից ասողներից չեմ, էլի։ Որ աղջիկներն են, այո, բայց իրականում չէ։ Ինչ մեքենա եք քշում։ Իմը չի սեփական, բայց տենց քշում եմ։ Kia։ Forte։ Okay։ Kia Forte 2019 թվական։ Այդ էլ երևաց։ Գիտեմ։ Չէ, ուրեմն լավ մասնագետ եք, որ ռուլից կարող եք հասկանալ։ Պրավա չունեք, հա։ Ոչ։ Այ, այս ուրիշ։ Միշտ մնացածին ասում են պրավա ունեք, ասում են չէ, ասում եմ ավտո քշում եք, ասում են չէ, պրավա չունենք, ոնց քշենք։ Պրավա Պետք չի քշելու համար։ ունեք։ Չէ։ Չէ։ Ոնց եք ես դուխով արագ քշում։ Որ կայնես դե։ Սարակ չեմ քշում։ Ընդհանրապես։ Ընդհանրապես արագության մասին խոսք չկա։ Շաուն պեդարձ։ Բանա։ Իսկ որ պարեք նստի հաճախորդ։ Կտանեք իրան։ Հենց ոստիկանի հագուստով։ Այո։ Դժվար նստի, բայց դե որ նստի, որ նստի հա դե, խիչ է։ Պրոբլեմ չի ինձ թվում է։ Չէիք վախենում արագությունից, բայց Բանը շատ անսպասելի է, պիտի նախապատրաստեմ, որ արագ է, որ սենց գնամ։ Լավ, ես կասեմ երբ։ Չէ, ես հեսա կջոկի։ Իսկ բացի տաքսի քշելուց ինչով եք զբաղվում միշտ։ Խառն է, ճիշտ ասած։ Կոնկրետ մի բան չկա, որ ասեմ հենց դրանով։ Արագաչափ կա։ Գիտեմ։ Ես արագաչափ։ Մեկ էլ էս առաքիչները, որ գալիս են մեջտեղ են ընկնում, այնտեղ։ Շատ վատ է։ Անհարմար է։ Օրինակ ես որ Ռուսաստանում էի, փողոցներում այդ բաների համար, օտոների առանձին հատուկ գիծ կար։ Սենց ավտոյի ճանապարհի համար կյանքում մոտո չէր կար մեջտեղ։ Իրանք այդ ճանապարհով էին գնում միշտ։ Այդպես պետք է լինի։ Օրինակ, ստեղ ոնց է այդ մասիվում գիծ կա, չէ՞, տրանսպորտների համար առանձին։ Մի բան չէին տրվել։ Բան էիք ասում, ոնց որ։ Վերջացա։ Հա, ասում եմ այդ մասի գծերը որ կար տրանսպորտ։ Հա։ Այդտեղում մենակ տրանսպորտն են լինում։ Նույնը մոտոների համար, հա։ Հա, նույնը Ռուսաստանում ես անձամբ մոտոների համար։ Չեն թողնում էլ Բայց քշենք։ արագության տակ էլ չի երգ չենք լսում։ Արագության տակ երգ։ Մենակ ձեզ որ լսում եք երգը, երգը չի տանում, սենց երգի բանով նշում է։ Դե հա, հենց երգով է։ Ակտիվ երգի տակ արագ, բնականաբար։ Ну, արագ ես 60-ից ավել չեմ քշում։ Ինչքան 60-ից ավել, 127 եմ ասում 60-ից։ Ես էլ նայելու եմ արագաչափ։ Այո, բայց չէր անում, Սպիդոմետր։ Հա։ Լի 5 տեղ չկա, այսօր սենց պրոբկով քաղաքը։ Երեկ ռեյդ էր ահավոր, շատ ուժեղ։ Չեմ հանդիպել։ Պրոբկի ժամը ես տենց շատ տեղյակ չեմ։ Մենակ գիտեմ, որ առավոտ ալնում, մեկ երեկոնը գործից տուն գնալու ժամը։ Բայց կա որ պերիվի ժամը լինել է, չէ՞, տենց պրոբկի բաներ, հա։ Հա, դե բայց 4-ից սկսել։ Ամենաարագ մեքենան, որ նստել եք կամ քշել եք, ո՞րն է։ Որ նստել, հա։ Հա։ Շատ ավտո եմ նստել։ Արագ, ամենաարագ։ Որ քշել են։ Հա, որ քշել են։ Չեմ ասում, պրոստը նստել։ Սենց որ քշել են։ Տեղ են տարել։ Ամենաարագ մեքենան։ Հեսես է եղել։ Ամենաարագ մեքենան ինչ է։ Մեքենան, բա ինչ էր։ Մեկը Infiniti, էլի Pesus ավտոն է։ Մեկն է Genesis։ Այսինքն էսի ձեր կյանքի ամենաարագ ավտոն է։ Չգիտեմ։ Վստահեցնում։ Ու չգիտեմ ինչքան ժամանակ կմնա Դե ամենաարագ։ հարսանիքների յաշիկներն ենք նստել, բայց բանն է, տենց որ արագ ենք քշում, չէ։ Այդ մեքենաները արագ չեն կարա սրա նման։ Եսի։ Օրինակ, սենց բան չի կարա։ Հա, դες ռեսկը արագ տորում։ Արագ քշելու համար նախ պետք է լավ վարորդ լինես, ամեն մեկը չի կարող արագ քշել Դե հա։ վիրապետի։ Ժամանակ քնից ելնողը վարորդ է դառնում, բայց դա տենց չի։ Ես էլ եմ քնեցս էլ է դառը վարորդ։ Հա։ Բնականաբար։ Միակ մինուսը էս ավտոյի, որ ձեն չկա էդ է, որ ինքը ձեն էլ ունենար, ոնց որ մնացած մոտորով ավտոները, Հա, վсё, գին չէր ունեն։ պոպկորններ հավաքվել։ Հասկանում եք ոնց որ։ Այո, հատուկ սիստեմներ կա։ Օրինակ, Ուտում ես։ պոպկորնի համար ինչ է արվում։ Հետևներն հավաքել։ Սիստեմներ չի դի ծրագրով։ Պոպկորնը հա ծրագրով է, Հա։ բայց պրոստոյ մեքենայի վրա չես կարող պոպկորն ունես, եթե ինքը Դա ոչ մի բան արած չի։ Մտածում եմ, հեսա կասեք down pipe stage բան, այդ կարգի կհասկանամ։ Չէ, դեպի չէ։ Դուք եք քշել սովորել, թե ձեզ սովորացրել են։ Դե փոքր տարիքում բնականաբար, ինչպես բոլոր հայ երեխեքը, պապայի գիրկը նստած։ Հետո կամաց-կամաց արդեն դավերայր Պապան քնում էր ավտոյի բալիկ ձեր Չէ, մեկանում է։ այդպես չի եղել։ Ինքն է տվել, ասել է, Գնա։ ինչ սովորել եմ, մի խոսքով իրանից եմ սովորել։ Հա, ավտոդպրոց բան այդ կանոններ եւ այլն, չէ։ Հա, խալաստան վիճակ։ Աննախադեպ պրոբկա է, չնախատեսված։ 67։ Չկա տես բան 34։ 67։ Կս թե 40 է գրեց, 40-ից ավել չեմ ասում։ Տանում ես։ Ես այդտեղ չեմ գնում, ես աջ եմ մտնում։ Դու։ Որ այստեղ ինչ է, չէ, այստեղ բան չկա գրած։ 67, տեսա։ 50 քառորդ։ Հենց էլ ոչ համապատասխան տեղում արեցի։ Խի, նկարում է։ Չէ։ Պարեկային ծառայության կողքով անց։ Վայ, վայ։ Չէ, ոչ մի չեք։ Որքան էլ չեն հասնում։ Բան կանեն։ Կապ կտան, էկիպաժները կգան, սեպիդ կանեն, որ չհասնեն էլ։ Դե տենց հա։ Երբ նայում եք 30-ից ավել չի կարագություն։ Հե, էս սրանով գերեզմանոց գնացել եք։ Ինչ? Գերեզմանոց։ Չէ։ Չէ։ Գերեզմանը քարերը ցույց տա։ Հոգի կա։ Ուստանովկա կա հավաքած, թե Զավադսկոյ իրավունք։ Զավադսկոյ։ Մի բա չի։ Բայց որ ուզես չես կարող հավաքես։ Կարաս։ Բալիշկա։ Բայց հավաքես ինչ անես։ Ինձ օրինակ դուր չի գալի այդ։ Բարձր երգը։ Չէ, անիմաստ բարձր երգը։ Բարձր երգ ավտոյի մեջ հավես է։ Բայց այդ անիմաստ բարձր, որ մինչև այն կողի մայրակարան լսեն։ Վիճակներին դուր է գալի։ Ադե Նիվեն ուրիշ մակարդակ է, էլի։ Սիրում եք։ Հա։ Ինչը, ինչն եք սիրում։ Պերեդոկը ցածր է լինում։ Հոգով պետք է տեսնես։ Դե դաժ տեսնեն ասում կամանց։ Չէ, ասում կամանց, ասում էր աչի վրա ավտո։ Ասում է կամանց աչի վրա ավտո։ Մենք երկար ճանապարհների համար սկսեցինք։ Չես պրոբկի մեջ։ Ոնց որ լոմկա ալն։ 30-ից ավել չեմ քշում պրոբկի մեջ, որ Ասենք հենց մի պրոբկի մեջ 60 գնում է, ասում է 30-ից ավել։ Այսքան տեղն է պրոբկը։ 900 մետր։ Հա։ 900 մետրից թեքվելու եմ։ Ոչ թե 900 մետր պրոբկին։ Դե սանայ։ Էդի ցույց է տալիս 900 մետրից թեքվում է։ Դե մինչև թեքվել դե սա բան է, կարմիր է։ Հա, դե լավ, լոգիշնի է։ 900 մետր։ Լոգիշնի է, լավ։ Ոնց է բան է ասում։ Սևանի Սևանի փողոց, ես Սասունցի Դավիթ եմ նշել։ Չէ, Բա։ այդ Երևան տոնավաճառը որ կա։ Հա։ Երևան տոնավաճառի մոտ է։ Հա։ Այն ավտոբուսները որ կանգնում են այդտեղ։ Այն շաուրմա, բանը Սևանի 33 ոնց որ, բանը մետրոյի հետ հետև էլի։ Հա, այդ է։ Հա։ Հիմա մենք գնում ենք այն մյուս կողմը, անցնում ենք, անցնում ենք տեղ, ասում։ Չէ։ Հա։ Այո։ Հետևի մուտքը Երևան տոն, այն որ մեծ գրած է Երևան տոնավաճառ։ Գիտեմ։ Էդի ընդամենը մի անցում է ու գետն անցում է պրիտոն։ Հա։ Բայց դուք ես ինձ հետևը ֆրազ միանգամից հետես կանգնես ոտքի դեմ։ Այդ կարգի բծախնդիր հաճախորդ եք։ Չէ։ Ռազգոն հավաքելու պահին չես կարող շնչես։ Փորձել եք, ես вообще օրգազմ տալի, փորձեք, չեք կարող այդ պահին շնչեք։ Սա կփորձեմ։ Չէ, չեմ անի, всё։ Լավ, չեմ փորձի։ Իսկ տարիքով հաճախորդ ունեցել եք հեչ։ Հա։ Ու սենց արագության տակ։ Իրենց մոտ շատ-շատ արագ չեմ քշել։ Չեմ կարող շունչ հավաքեմ ես։ Էսի։ Էլի շլանգբաունը, պես պետք չի մտնենք, ես ոտով կքայլեմ։ Լավ։ Ստեղ։ Այն այր մի տեղ։ Տեղել եկան կանգնեցին։ Հաջողություն։ Ոչ մի բան։ Չէ, ոչ մի բան։ Իրոք ոչ մի բան։ Լավ, Չէ, էլի։ ես եմ խնդրում։ Չէ, իրոք Հայաբարի պահեն, Չէ, չէ, իրոք գումար չեմ վերցնում։ Նորմալ է, լրիվ նորմալ է։ Մանավանդ 5000։ Մնացածի տեղը Եթե 5 եք տալի, տվեք։ Չէ, լավ, օքեյ։ Չէ, իրոք։ Մի րոպե։ Լուրջ եմ ասում։ Ես եմ Աղբար պես։ քրոջ պես հետ վերցրեք։ Լավ, всё։ Ինչ ասեմ, շնորհակալություն շատ։ Ձեզ էլ, ձեզ էլ հաջողություն, ամենալավը ձեզ։ Ձեզ էլ։ Պոմ Երևան, չէ։ Այո։ 65։ Այդ շատ լավ է, որ արագությունից չի փոխանում։ Բայց Արագությունից լավ բան։ բայց նայած ինչ արագություն է։ Սա հասկանամ։ Սիրում եմ թե չէ։ Ոյ, ոյ, ոյ։ Այս արագություն չէր։ Գիտեմ, կտրուկություն էր ավելի շատ։ Այստեղ ավելի առաջ շուտ եմ հասնելու։ Հա։ Ծնունդ եք գնում։ Որ մի քիչ զիջեիք։ Շնորհակալություն։ Լավ էր, Էս սենց արագություն է, էսի։ քիչն էր։ Ամենաարագ մեքենան ինչ մեքենա եք նստել вообще։ Ամենաարագ։ Ահա։ Հեսա Տեսլա էլ եմ նստել։ Բայց իմ համար CLS-ը ուրիշ աշխարհ է։ Դե հա, CLS-ը, հարց չկա։ Այս դե էս CLS-ից արագ է։ Հա։ Բայց CLS-ի հաճույքը չունի իհարկե։ Դե ոնց որ ատրակցիոնի մեջ լինենք հիմա։ Կտրուկ բաներ են անում, լավ չի։ CLS-ի մեջ գոնե ձեն կարան որ։ Հա, դե։ Մարդ չգցենք մենակ տակ։ Հա, մնացածը հեչ։ Մնացածը հեչ։ Չգիտեմ, վախենում եմ դե։ Հենց մեկ-մեկ ես էլ ալնում, որ ես իմ քշելուց վախենում եմ։ Հա, նրա։ Դե ոնց հասկացա վիդեոները նայել եք, գիտեք։ Այո։ Ի դեպ, ուրիշ վիդեոներ էլ եմ նայել։ Որոնք օրինակ։ Չեմ հիշում անունները, բայց Գյումրիում էր։ Հա։ Իսկ բանին մասնակցում եք մեր բարեգործական։ Չէ, ինչու։ Այդ դրանից հետաքրքրում։ Մեր ալիքին ամեն մի բաժանորդագրություն մեր կողմից 50 դրամ է մանկատուններին։ Օրինակ, եթե ալիքում 1000 բաժանորդագրություն ունենում, 50,000 մենք մեր կողմից տալիս ենք։ Ուղղակի YouTube-ի հետ չունեմ։ Հա։ Դրա համար չեմ կարող։ Okay, ձերը կհաշվենք։ Всё։ Չէ, բայց հալա զարմանալի է, շատ շատ ուժեղ եք դիմանում։ Ես էլ եմ քշում։ Ինչ եք քշում։ Մեքենա չունեմ։ Հենց CLS եմ քշում։ Մի անգամ։ Չէ։ Իրականում մենակ CLS չէ։ Փորձում եմ էլի։ Բայց որ CLS-ը։ Բանաններից։ Հա, հենց այդ։ Իրական CLS-ը, ոչ թե հները։ Հա։ Օրինակ կարող եք գուշակել քանի ձիաուժ է ստեղ։ Հա, ես դրանցից չեմ հասկանում։ Հա, Արագությունը ձիաուժ։ Էդի չեք հասկանում։ Չէ։ Այդ երկու բանը, բա, ինչ մնաց։ Ոչ մի բան չեմ հասկանում։ Մենակ քշել եմ կարող։ Կարող եք։ Ներողություն։ Դուրս եմ եկել արդեն։ Կզանգեմ, լավ։ Մենք ուշանում եք, թե չէ։ Չէ, չեմ ուշանում։ Հասկացաք ինչ արագությունը, որ դաժե կամերան թռնում է տեղից։ Հա։ Մեր վիդեոն ընդհատվեց, դեպ կամերան ընկավ։ Միակ դեպքերից է, որ բաժանորդ է նստել։ Ուղեկն է շատ տարօրինակ էս ավտոյի, էս ձև։ Հա։ Իրականում էլ էի տեսել, բայց արտասահմանում։ Ինքը Plaid-ն է, մենակ սրանց վրա էս ղեկը լինում։ Հա, վսա, հետաքրքիր։ Մի քիչ սովորելու վրա է։ Տենց թվում է դժվար բան չկա։ Կարևորը արագությանը տիրապետելն է։ Հա։ Մի հատ Տեսլա էլ է արագության մեջ։ Դեմը կամերա կա։ Ես այդ հաշվարկել եմ։ Տեղ չկա զուտ։ Ինչքան տեղ կա, այդքան եմ բան։ Հա, կարևորը ճիշտ ժամանակին ստոպ տալ։ Նա հասցնենք, չէ։ Ինչով եք զբաղվում, եթե գաղտնիք չի։ Ես աշխատում եմ, սովորում եմ։ Հիմա որ այս վիդեոն իմ կուրսեցիները տենեն, կասեն շատ ես բացակայում։ Բայց դե աշխատելու հետ է։ Չեք աշխատում։ Խաղավար, երեխեքի։ Ներվերի գործ է։ Գովազդ չանեմ դեռ։ Ներվերի գործ է։ Instagram-ը։ Չէ։ Բա։ Քո TikTok-ի էջն է հենց։ Հետևեք, այո։ Եթե ուզեք հետևեք։ Ուզեցեք հետևեք։ Սերու 22 րոպե ցույց է տալի։ Նոր կեշոն էր։ Դե նոր 8 րոպե առաջ, չէ՞։ Ճիշտ ժամանակին գնում ենք։ 7-ին պետք է տեղում լինեիք, չէ՞ դուք։ Հա, շեշտել են 7-ից 4։ Հետո։ Հիմա 7-ից շուտ կհասնեմ։ Так, ուրեմն ես հիմա գնում եմ Կրիստինայի ծնունդին, բայց նախքան ծնունդին գնալը մի վիդեո ենք նկարում, էջը կնշեմ, կտեսնեք։ Խոսքով։ Բարբարով ակցենտով խոսեմ, հաստատ կունենա։ Ես սիրում եմ։ Շատ մարդ ա սիրում Գյումրիի բարբառը։ Իսկ մնացածն ասում են կոպիտ է։ Գիտեք ոնց տղաների վրա սիրուն է, բայց մանավանդ ցենց նրբիկ աղջիկների վրա չէ, կոպիտ է։ Մի հատ շատ համով երեխա կա Գյումրիից, որ բարբառով է խոսում, ոնց որ մեծ մարդ լինի, չի սազում իրեն։ Բայց շատ եմ սիրում իրեն։ Դե ինչ։ Երեխեքի հետ ինձ շատ դժվար է։ Չէ, ինչ շատ դժվար։ Չեմ կարող ես։ Կտրուկ էր ուղղակի։ Այս ավտոյի ամենահաճույքը այդ կտրուկությունն է։ Չես հասցրում նախապատրաստվես, որ գնալու ենք։ Գնահատեք իմ տեսքը 1-ից 10 բալային համակարգով։ 10-ից ավել կարող եք նայել։ Մինչև 12։ Այո, 1000։ 303 կիլոմետրի զարյադկա է մնացել։ Հասնենք դե։ Այո։ Հիմա դուք հետո հետ հասնեք։ Այստեղ եմ մնում։ Հայաստանը հələ այն կարգի չի հասել, որ շատ լինի էլեկտրական էլեկտրոմոբիլ։ Մենակ այն, որ զարյադկի ստանցիաները շատ-շատ քիչ են։ Բայց Ավանում կա։ Լինել է ամեն տեղ էլ կա, բայց մի հատ, երկու հատ։ Ի դեպ մարդիկ կան, որ ներվայնանում են ցենց բաներից։ Բա ոնց ծնվեց միտքը այս անելու։ Ռուսական YouTube-ից։ Հայաստան ոչ մեկ չի անում, ռուսականում է տեսել եմ։ Որ հետո չասեմ, էլի, ասեմ ես եմ մտածել, պետք է մտնեն գրեն։ Այ, հայերը, այն որ մեկը Սիրելի հետևորդները պետք է գրեն, ոնց դու ես մտածել, հա, ես չեմ մտածել։ Վերցրել եմ, բայց դե Հայաստանում ոչ մեկ չի արել։ Դաժե իմ անելուց հետո ոչ մեկ չի արել։ Թեկուզ եթե հայկական YouTube-ից վերցված լիներ, դա ոչ մի խնդիր չի։ Կարծում եմ։ Այս մեր հայերը մի հատ լավ խայսած ունեն, չէ՞։ Գցեն մեկի վրա, որ ինձ ոնց է միտքը գողացել, բան, բայց իրականում միտքը Միտքը ես իմ որտեղից Հա։ Բա պրավա ունեք։ Չէ։ Չէ։ Դուք էլ չէ՞ ոնց։ Ես։ Նորություններից։ Նայած, վաղտ կա ունեմ, վաղտ կա չունեմ։ Հիմա կարող է լիքը մարդ զբաղվում է, որ մեր ավտոն քշողը պրավա չունի։ Չէ, ես էլ չունեմ, բայց շատ լավ եմ քշում։ Вообще կապ չունի։ Կապ չունի։ Այս պրավայի հարցերը ավելի շատ այս պահի դրությամբ ճանապարհները շեղում է, որ իմանում ենք, քան որ մենք մեր իմացածով ենք քշում։ Մենք էլ ենք պարոն։ Ես գիծը ավելի արագ գցեմ։ Առաջի անգամ է, որ չեմ ուշանում։ Միշտ սենց ավտո է պետք։ Կամ սիրել ես։ Սիրել ես։ Launch start-ը գիտեք, չէ՞ ինչ։ Չէ՞։ Ոնց։ Օրինակ, ինչքանը գիտեք։ Լսել եմ, բայց չգիտեմ ինչ։ Բայց գիտեմ, էլի։ Հա, այդ կարգի։ Որ մեքենան ունի մի ֆունկցիա, տորմոզը մինչև վեր ծխում ես, գազը մինչև վեր ծխում ես, ինքը սենց ասած հավաքում է սաղ էներգիան, երբ որ, հա, երբ որ տորմոզը բաց ես թողնում, ռեսկի, բայց գազի պեդալը սեղմած է։ Այդ ժամանակ ինչքան հնարավորություն կա, արագ է փոխվում տեղից։ Ունի, պրոստը ազատ տեղ եմ ման գալիս փորձեմ։ Իսկ դուք ինչ մեքենա եք նախընտրում։ Ես։ Ձեր հետևորդները։ Ժողովուրդը։ Հա, դուք։ Եվնի ասելու են Նիվա։ Մեկ էլ էս Տեսլայի բանն է լավ։ Պանորաման։ Հա, պանորաման։ Նորից կամերան ընկա։ Լավ է, ժողովուրդը էլ մեր հետ են։ Խոսերից ավելի շատ, քան արագությունից։ Տեսանց գնանք։ Ոնց եղավ։ Իմ գործի տեղի ճանապարհն է։ Սենց ուզի՞ ձեր գործի տեղի ճանապարհը։ Սիրուն տեղը։ Սիրուն տեղը։ Բայց վտանգավոր։ Խի։ Ի դեպ, Հրազդանի կերտում ենք, ինքը վտանգավոր է շատ։ Ինչով։ Դե նախ ռեստորանները, սա խմած մարդիկ, հետո մի քիչ ուշամի ավելի վտանգավոր է։ Դեռ տեղ չկա ինձ թվում։ Մինչև վերջ ցենց Այն կողմով դուրս է գալիս Դավթաշեն, այն կողմով դուրս է գալիս Թոմոյի մոտ։ Հալաբի։ Փորձեցինք արագությունը գոնե ինչ որ չափով։ Մի քիչ։ Ձենն է լավ ատրակցիոն։ Ոնց որ ոչ թե գազ ու տորմոզ լինի, այլ մի հատ կնոպկա սեղմենք ինքնիրեն։ Hot Wheels-ի ավտո է։ Ինչ։ Լավ, սիրելի հոբելյար, ես ինձ կզանգեմ։ Դաժե գնացինք արագությունը փորձեցինք ու всё же հասցնում ենք։ Այո, չենք ուշանում, ու շուտ ենք հասնում։ Չենք միրանում, չենք մոռանում, այս վիդեոն լայքում ենք անպայման։ Թույն, թույն, Եվ կոմենտ ենք գրում։ Ժողովուրդ, եկել եմ մի հատ պարկովկա եմ կայնա, արդեն օբշի մութը ընկել է, ոչի բան արդեն չեմ էլ ուզում։ Ինձ թվում է 3 պասաժիրով վիդեոն կավարտենք ու всё էլի, ավել բան էլ չկա։ Ընկերս, այս զնակը բոցի համար դրել ես, թե քշում ես։ Չէ, ախպեր, իրոք քշում եմ։ Կարող է մի հատ գարաժ մոլ իջնենք։ Դավայ, նստի ախպերս։ Ես որ գցեմ հետևը կլինի։ Գցի, գցի ընկերս։ Պասաժիր ոտի վրա։ Ո՞ս, Ինչ հաշիվ է։ Հավեսի համար էլի։ Էսի միակ դեպքն է, որ для души ան քշում ախպեր, չեն խաբում։ Տենց, մտ սրանով։ Հա։ Էսի պլեյդն է։ Հա։ Հարմար է, այդ ռույլով ախպեր։ Ну, ջոստիկի նման է, էլի, վախ կա, տենց խամություն կարա քաշես, էլի։ Սովորելու վրա է։ Էսի այն որ կես է ֆռում են, դա։ Հա։ Սկզբից կարող է խամություն լինի։ Ես էլ եմ խամություն քաշել։ Ստե իս լուչի ֆռանք, չէ՞ հետ։ Ինձ է պիտի կենտրոնը շատ խառը չէ։ Շատ տարօրինակ էր, որ սենց ավտո է։ Ընկեր, вообще, տենց ծանոթ մարդիկ կան, զնակ են դնում, այնքան որ կանեն չնկարվեն։ Հա, հա։ Просто ասի հարցնը մարդ, սենը տենց։ Ես ասի ասելուց չէ, ախպեր է թամ։ Շատ է տարբերվում էսի երեքից։ Հա։ Դե 3-ից մի 3 անգամ հզոր է, սենց ասում։ Ինչքան է քշվում։ Մի 500 կիլոմետր հանգիստ քշվում է։ Շատ են կայնստում։ Հələ որ տես չէ։ Սի հանգիստ ռեժիմն է։ Ճիշտ է։ Ինչքան է ձերը։ Ну, համարյա 1000, սենց ասեմ։ Հայաստանի ամենաարագ տաքսին է։ Դինամիկները ոնցն է։ Լավն է։ Իրանն է, Տեսլա։ Հենց իրա, հենց իրանն է։ 360-ը միշտ միացած է։ Կողմերը կողմերը։ Կարաս անջատես, պես դե։ Հայլ հայլի չես նայել։ Հա։ Հայլին խոսքի սենց պետք է նայես, անհարմար է, սենց կարաս հանգիստ տենաս։ Ավտոբան քշում ես вообще։ Ուզում եմ մի հատ Տեսլա բերեմ, բայց Y։ Y։ Հա, Մի հատ հենց սրանից սպիտակը կա վաճառքի։ հենց սենց։ Հենց սրանից։ Առնում գլուխս ուտեմ։ Չէ, դե դժվար, որ սովորես, ուսկի սպակոյնի տակ քշես, հետո նոր։ Կսովորես այն, որ ժամանակի ընթացքում հաստատ։ Սիրուն էր, բայց էսի։ Դե Սպիտակները տարբերվում է։ տեսել եմ вообще։ Էնի սովորական տեսք է։ Հա, Իսկ էսի սովորական է։ շատ է տարբերվում։ Հա, հեռվից ցակեց աչքս։ Вообще, Ու զնակն է մեկից է։ Նայեցի, մի հատ դեղին զնակը տաքսու դրած։ Չորոտ է, բայց աչքիս։ Դե Plaid-ը։ Սպորտայինը։ Ձմեռը Ինքը քշել ես էսի։ Ձմեռը։ Հա։ Ձմեռը մոտս չի եղել։ Զուտ իրա, որ ինքը ձեն չունի ու տենց ռեսկի արագությունը տալի, ավելի շատ էմոցիա կա, քան Հա, вообще էլեկտրական նստել եմ տենց, բայց Tesla Plaid չէ։ Իսկի կարող է մի սվետաֆորից մինչև մի սվետաֆոր 16-17 գնաս։ Շատ են գալի, գայնում կողդ քշենք բան։ Հա, մանավանդ մոտորով ավտոները, որ մտածում են Քշող կա, հետո դժվար, չեն կարում։ Տենց հələ չեմ հանդիպելի, որ կարանում հետը։ Բայց управляемость-ը լավն է, թե Հա։ մենակ ուղղություն։ Չէ։ Ну, էսի գիտես որ ժամանակ կարող է управление չունենա։ Որ ասենք գազ տաս ուզենաս այդ ընթացքում թեքես, որովհետև քիթը հելնում է վերև։ 4 է, չէ՞, մեծ կոշի։ Պրոսպեկտով իջնենք այնտեղ։ Նավիգատորը ունես։ Սաղ կա, հեսա կարմիրները ցույց է տալիս։ Նստեցրել ես, նստե կարես։ Սենց կա։ Ու հենց էսի նստեցրած է Երևանին, էլի։ Բայց դե ինչքան է լավն է, էլեմենտ է, էլի։ Նա դե։ Բայց դե սի հազար հատ էլեմենտից տարբերում է խոսքի։ Քաղաքի ինչքան էլեմենտ կա չինական, դի կարաս համեմատես։ Նայած առաջ մի հատ աղջիկ էր նստել, ասում է ինքը Ախորնի քշում ես դե։ Հա։ Ասում է ես լիքը արագ ավտոներ եմ նստել ու քշել եմ, ասում եմ ինչ ես քշել, ասում է սիրել ես եմ քշել։ Ասում է էդի շատ արագ ավտո է, ասում եմ գիտեմ։ Ասում եմ էս էլ է արագ, ասում է դե հեսա կզգանք, այդ կզգանքից հետո սխում եմ, ասես կպում աս իդելիկին։ Ասես, տենց կզգանք, Հա, դե կզգանք, էլի։ Ու իրա բանն ամենահետաքրքիրը, որ դու ոտը հանում ես գազից, ինքը ոնց պետք է տես տորմոզ է տալի, կարաս կալոտքի քին խոսքի ծախս չանես։ Ռեկուպերացիայի մոմենտն է, հա։ Տիպ լցում է, չէ՞, զարադկա կարծում լցում։ Ասել է իրան, թե դու ես նրանց կամերան։ Այս կամերան, էսի իմ ձեռի դրած նա զավոտ չի գալի։ Հազար ու մի մարդ ա նստում, ինչ գիտես։ Կամերան թող լինի։ Մինուսները ունի էլի, բայց արագ կարաս նկարվես։ Հա, հեշտ կարաս նկարվես, չջոգես որ նկարվա։ Բայց դե պլյուսներից է կարաս այնց արագ անցնես կամերան չհասցնի նկարի։ Մենակ են որ դեռ դռոր չկա մեջ էդի արդեն։ Շատ է քնցնում։ Հա։ Կարա նստես ռուլին քունը տանի։ Ռուլ պետք է լինի։ Կեսը ռուլին։ Մեկ-մեկ ելում է որ ուզում ես ձեռդ գցես ռուլից, ձեռդ հանգստանա, չկա այդ ռուլը։ Այսինքն որ ցույց են տալի ինքը իրան քշվում է, բան, տես բաներ անում է։ Հայաստան տենց պոլնի չի անում։ Այդ համարդ կտաս էլի, բայց որ հասնենք են սպիտակի համար։ Հա։ Սպիտակն Էս էլ էլի, նույնից է։ էս նույնից է, էս նույն ռուլով բան։ 500 քշվում է արժանց։ Դե հա, 500 էդի խոսքի հանգիստ քշում է։ Կարաս ձգես 600 էդը։ Այս քո ակտիվ քշելով մի այդքան է թվում է։ Ակտիվ քշելով մի 450 էդ։ Շատ լավ։ Սրա ամենալավ գիտես որն է, որ այն ավտո ծախողներն նման չեն ասում խոսքի քաղաքի մեջ 8 լիտր է ծախսում կամ քաղաքի մեջ 17 լիտր տրասին 8 բան։ Սաղ տեղերը նույն ձև է ծախսում։ Հա, հա, հա։ Եղա նստես, նստես վիզման կջրած։ Հա, կարող չձգի։ Պրոբկի կցեցևանը աչքից տալիս մը թեստ դրայվ անեմ, սպիտակդ վերցնեմ։ Պրավա ունես։ Ինչ ավտո ես էս քշել տենց արագ որ գիտենամ էլի։ Արագներից։ Հա։ Մազերատի, JL63, ինչ ասեմ, ինչ։ Դե հեսա հելնենք ընդ մի հատ տեղ կտամ փորձես։ Նո։ Ու ինքը շատ հարմար ավտո է, զուտ մենակ այն միտքը որ մոտոր չունի, արդեն վсё, հայերի մոտ գնաց։ Բատարեյկա։ Իսկ այդ զարադքի տեղը հերթ շատ է անում։ Նայած վաղ, դե շատ չի լինում, չէ։ Բայց արագ է, մի 20 րոպե կես ժամ կտա։ Մի կես ժամ րոպե, տենց կես ժամ պլյուս էլի, 30 րոպե բան։ Դες չի շատ-շատ դանդաղ է տալի, որ սաղորը նստես։ Սրա ոնց էր մտնում ստրեչով։ Ում կորցնես վայրկյանական կգտնես սա ավտոյով։ Ոնց է տանք դալմայի մոտերը, ատեիստ տան քշես։ Հենց դեր կամ ախպեր։ Չգիտեմ ով է, բայց հաստատ։ Սիձելնիկ դզելն էլ է աննորմալ, թե նորմալ ձև։ Չէ, սիձելնիկ դզելը ոնց որ սովորական ավտո։ Արի։ Ձևերը գիտես ոնց դնես դեռ բան։ Հա, քշել եմ տես։ Վсё։ Պրինցիպի ոնց որ նույն ձև ենք հա քշում։ Նույն։ Չկա դզելը։ Թեթև է ռույլը, բայց ես ծանր էի պատկերացնում իր։ Հələ ավելի կարաս թեթևացնես Այս մարգատ բան չկա։ Էսա ռուլի վրա է, աջ ձախ։ Սիգնալն էլ է ռուլի վրա, կնոպկով է ոչ թե սխմելով, այդպես չի։ Թեթև PlayStation է, էլի։ Հա։ Լավ է։ Հա խաղ մաղ է ունի, չէ՞, էսի սրա։ Նա նստում ես ռուլով խաղում ես գոնք այս խաղում։ որ չելնես քշես։ Հանգիստ ընկերուհուդ կնգա ժամերով։ Հա, հա։ Այս իրա միջին գոլն է, թե ամենաձիգ։ Էսի միջին։ Հա, թեթև է սրանից։ Սրանց թեթև է ու ավելի ծանր է կարգը։ Այդ ծանրը սենց արագ քշելու վաղ ավելի լավ է։ Զգում ես ավտոն էլի։ Իսկ լավ էլ քշում ես։ Առաջին անգամ եմ սենց բան դավերի անում, գիտես չէ։ Ոնց որ դու դեռ միշտ ծռես։ Աս դե ռուլի վրա սենց չի զգացվում։ Կարող է մտնենք Դավթաշենից բան վերցնենք, նոր իջնենք։ Մոտորով ավտոյի որ սովորել, ջոկ ես պետք է ապառոտ հավաքի նոր եթե։ Ասենց ես անում։ Այս դու էլ գեշ քշում ես, ինձնից բեթար ես քշում ընկեր։ Ամեն սվետաֆոր կարող ես հասցնես, ասես մի վայրկյան մնա դու 500 մետր հետ կհասնես։ Իսկ ագրանիչից էլ ես դրել, հա, 80-ից չի հելնում։ Հելնում է։ Պրոստը որ ինքը ջոգում է պետք չի հելնի, չի թողում հելի։ Ոնց է հարմար, հա։ Ուղիղ հեթում են հելը որ տոնց աջ ձախ եմ արել, թե դե թեթևը լավ է, որ ծանր լինել, եսին թող այդքան հարմար չլիներ։ Պատուհանները մարդկային ձևով է, Հա, սա այդ, այս ամեն ինչը նորմալ է։ Իսկ հայլին մարդկային ձևով չի պետք է մտնես, բան ռուլը մարդկային ձևով չի։ Ճիշտ է, որոշում չկա։ Չկա։ Միկրոֆոնը, Siri, հա։ Մտնես, настройки քիչ սխմես ռուլ։ Անհարմար է, բայց դե ժամանակակից էլի։ Նստեցի 256 էր կիլոմետրը։ Ինչքան է։ 253։ Շատ ենք քշել։ Նորմալ է։ Ու պրիտոմ ամենաարագ ռեժիմի տակ ենք քշում։ Այսինքն սրա սովորականով կարող Սովորականով կարող ես խոսքի մի 300 քշես, 350 քշես։ Ճիշտը սամբարան է, բայց։ Լա, դա հա։ Ասեմ ճանաչում է, բայց ինքը իրան բան են կոմպանի սիգնալ տա, որտեղ սրանք շատ-շատ Հնդիկներին դաժե վախտալում չի տենում բանի վրա։ Այն տենում է։ Այս մեկին տեսեք։ Էսի հայ աշավ։ Էսի հայ այսպես։ Այսինքն իրան կայացնում է։ Հա։ Որ դու արագ ես հեթում դեմինը տորնս տված, ինքն իրան կայանում է։ Բայց ոնց արագ չէ, ինքը մի 20 է հեթում։ Հաշվի տորմոզ չտայր, այդ 20-ի տակ կմտնեի մեջը։ Մի մարդկային ավտոներով կայնում է ինքը իրան կամաց։ Հանգիստ կայնում է։ Ավար եկալ է միացնում, որ ռեսկի է տորմոզ տալի բան։ Նույն ավտոն սրանից, հա։ Հա, բայց դե։ Շատ-շատ ուրիշ էր։ Էսի սովորական է շատ։ Պրիտոմ էդի սովորական է էս։ Հա, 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 ճիշտ է։ Իսկ լում անջատել հետ է դե։ Հա։ Կարաս դրիֆտ անես։ Պետք չի։ Սյանի առնում ես հանգիստ քո համար էկոնոմնի քշես, դառնում ես անկախ քեզնից կեզդրույք գոնշիկ, Հա։ էլի պրոստը սովորական քշելու հետ։ Հանգիստ։ Вообще-то դրա համար է, հա։ Вообще-то դրա համար է, հանգիստ քո համար քշես, գործի գործես տուն։ Ես դա մի բան չէ, էլի մարդիկ խոսքի Ֆեռարի են սարքում, բան, ինչ-որ մեկը ընտանեկան ավտո է Ու Ֆեռարին հասնում է։ Դա չի լինի։ Ֆեռարից դե մի 3-4 անգամ էժան է, 5-6։ Հա, հա։ Օքեյ, դա ավտոշին չէ թանկ։ Անց 50 բռնեմ։ Всё։ Ավտոյի վրա չեմ կասկածում, բայց ես մինչև ելնեմ իջնեմ կուշանամ։ Գնացինք ոնց հարմար է։ Տաքսի ռաշ չէր եկել, չէ՞ որ դու Որ ես քշեիր։ քշեի։ Հա։ Դե վերջում ընկերս 5 աստղ կդնես։ Ինձ ինչ տաս տաս։ Կարող եք դե սաղ կյանք տաքսի եմ քշել։ Այսի ծրագրով ես քշում, թե տենց։ Պրոստը տակ։ Ոնց որ կանգնած էի, այ տենց։ Հա, տենց, բայց նստող կա տենց։ Ես էի վրաս էի, Լում ա։ տենց եկա։ Ես Տենց вообще վրաս ծրագրի մարդիկ մեջ էլ գալիս էի։ Պրոստը տեսա տաքսու զնակ։ Ասի ինչու։ Այդ ժամին, այդ ժամին խոսքի տաքսի պատվեր մի 25 րոպեից մոտենալու։ Ստեղ թուր սխմում տնանք ինչ ասի, ինչ կլինի։ Կամերա կա։ Տեսնենք։ Կաս դե։ Էսը։ Դիմացի ստե չի նկարում։ Մեկ է տեսար։ Այս դա էլ պետք չի դրած։ Դու ինձ գեշ պետք է քշում։ ճանապարհին նայեմ, թե դե նայեմ։ Լուչը ճանապարհին նայ։ Այս ինչ ավտո։ Էլեկտրական։ Volkswagen։ Ինչ-որ տեսքով։ Լիշնա տեսքով։ Սրա հետ որ չհամեմատ։ Հա, սենց տորմոզ չեմ տալի, դանդաղում եմ, Հա։ ոտս գազում է, դանդաղում եմ։ Հենց տեսքի համար են շատը նստում, որ ծրագրով չի չեն վազում։ Այս ինչ չոր չի ստե։ Նորմալ է, ասում է, շատ վատ չի։ Սովոր եմ պրոստը մի կողմից։ Հաշվի ինքը սպորտային ավտո է, սպորտային համեմատ ինքը չոր չի։ Ինչը։ Հա, դե։ Սենց ավտոյին պիտի լավ տորմոզ լինի։ Բայց զավոդ իր տորմոզը գցելու բան է։ Բայց դե պարկովկա չմտնեմ, քեզ չտանջեմ, ես դե մի տեղ իջնեմ, ախպեր, ես դու։ Բայց ես մի արանք, ես վատ բան է։ Ես ավտոն ծախի ինձ։ Սպիտակը, եթե ուզում ես, Չէ, պրոբլեմ լուրջ չկա։ համարդ կարաս տաս։ Ասա, հələ հեռախոսը տանարա։ 9 8 29 Չծանոթացանք, ախպեր, ես Ռոլան։ Արսեն ցավոտ տանեմ։ Այն որ վсё, մեր ծանոթությունն ա եղավ։ Արսեն ինչ գրեմ, Արսեն Տեսլա։ Տեսլա, վсё։ Տեսլա Դե, վախենալ։ Իսկ զանգես, այդ սպիտակի համար կպայմանավորվենք։ Դե գնա, ախպեր, Վсё, դե, տեղափոխվենք։ Հաճելի էր, ախպեր։ Նմանապես ցավոտ։ Հաջողություն։ Հաջողություն։